ասել նախագահ, ինչպես գիտեք, ապի երեսոնի հավաքանի արտահայտություններում մեր կուսակցությունը առաջադրել է որպես քաղաքականի դեպքերազոր Արտյոմ Ղարաբաղյանի մենք ունենք քաղաքականների ներկայացումների շատ լավացուցակ ունենք ուժեղականություն մեր ասելիքը մեր պատիժով հասցրել է գտնողներին և ակնկալում ենք նույնքան ուժեղ աջակցություն գտնողների կողմից։ Մինչև գում ներկայացումների զարգացումը և գում ասելիքի հասնելը ես ուզում եմ մի երկու քաղաքական հայտարարություն անել, որտեղ այսօր լուսաբաց է Գյումրիում այնքան էլ քաղաք չի եղել։ Այսօր առավոտվանից ուզարկություններ են տեղի ունեցել ընդդիմադիր երկու կուսակցությունների գրասենյակներում, ոսկես Մարտին Գրիգորյանի գլխավորած մեր քաղաքի դաշինքի մասն է և Վալերսին Գորյանի գլխավորած Մայր Հայաստան դաշինքի գրասենյակում տեղի ունեցած ուզարկության մասին է կան Բերման երկաթվասներ։ Ես խորապես համոզված եմ, որ սա քաղաքական ներկայացում ունեցող ուզարկություններ և ձեռնարկություններ են, որովհետև այդ քաղաքում մի մարդ կա, որը քաղաքապետի աթոռի իրականելու համար պատրաստ է անգամ բաց ուղարկել իմանալ քաղաքացիների։ Այդ մարդուն ասում ենք համոզ։ Ես կարծում եմ, որ այդ մարդը այլևս մեր համար անունացիոնալ չունի, դրա համար ես նրան անունացիոնալ չի եղեցի։ Մեր զորակցություն ենք հայտնում։ Էլ մեր դաշինք, մեր քաղաքի դաշինքի, թե Մայր Հայաստան դաշինքին, գիտեք, որ երեք օր ապրել, որ իշխանությունն է մեր կուսակցություն ու մեր ներկայացումը թեթի ունի, այդ արշակը կամարել գովերձել հարակ, երեք օր գտնվում ենք խիստ լավացիքներում, բայց մենք համարժեք պատասխան իշխանությունների տվել ենք և շարունակում ենք կայք։ Այդ նշանակությունները, երկու նշանակություններ, երկուսը կարևոր են, շատ։ Առաջինը քաղաքային նշանակությունները, այսինքն բոլորից պետք է ունենալ ավելի բարեկեցիկ, ավելի լավ, ավելի ճիշտ Գյումրի և մենք տրամադրված էինք հրաշալի մեկնարկին, որ կենտրոնանան հատկապես քաղաքային խնդիրների վրա, որովհետև Գյումրին իրավունք չունի նման անմխիթար ոչ վարկող վիճակում գտնվելու։ Նույնիսկ համոզված որ 21-րդ դարում մեր երկրի երկրորդ քաղաքը կամ հայրաքաղաքը ունի կեսից ավելի 2/3 կազմող չայկարգված ճանապարհներ։ Խոսեր ունի նման սանիտարական վիճակ և այլն։ Սա բացի 30 և ավելի տարիների հակտարբերություններից ստախոսների 7-ամյա իշխանության հետևանք է։ Այն ստախոսի, որը 7 տարի հպարտանում է ճանապարհներ կառուցելով, չգիտեմ ինչեր անելով, մեծ պոռոտախոսում է, բայց մենք Գյումրիի դեմքը նայում ենք և տեսնում ենք ինչպիսի վիճակ է։ Երկրորդ խնդիրը քաղաքական խնդիր է։ Մենք բոլոր իրական ընդդիմադիր ուժերով ունենք պայմանավորվածություն, դա թղթով ձևակերպված չի, մեր վարքագծով է ձևավորված, մեր իրական ընդդիմադիր լինելով է ձևավորված
որ չպետք է թույլ տանք քաղաքացիական պայմանագիր կուսակցության հաղթանակը այս քաղաքում։ Իհարկե ես հասկանում եմ, որ Գյումրին եւ գյումրեցին որևէ մեղք չունեն, որ այս քայլող թափառախումբը 7 տարի առաջ այս քաղաքից է սկսել քայլել։ Դրանում գյումրեցիների մեղքը 0 է, որևէ մեղք գյումրեցիները չունեն։ Բայց քաղաքականության մեջ կա շատ կարևոր մի բան՝ սիմվոլիկա կամ սիմվոլիզմ։ Գյումրեցին մեղք չունի, որ ազգային ողբերգության մեկնարկը տրվել է Գյումրիից, բայց գյումրեցին կարող է մարտի 30-ին այնպիսի ընտրություն կատարել, որը կդառնա Փաշինյանի իշխանության գերեզմանափորը։ Երկու հանգամանք կա, որ արդեն ապացուցում է, որ իշխանությունը բացարձակ տրամադրված չի նորմալ ընտրություններ անցկացնելու, ավելի շուտ 3 հանգամանք։ Առաջինը, եւ ես կարծում եմ ընտրական օրենսգիրքը հետագայում պետք է ավելի շտկվի նման բաներ թույլ չտալու համար։ Քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարը իրավունք չունի որևէ կուսակցության առաջին համար լինել, որտեղ օգտագործում են բոլոր լծակները անհավասար պայքար անցկացնելու համար, սա առաջին։ Երկրորդ, ընտրարշավի հենց սկզբից եմ ասել, ու անկարծ Սարիկ կլինի անունը, ինչ կլինի, որևէ ուսապարկի, չթվա, որ կարող են ինձ կամ որևէ մեկին վախեցնել, ասելու եմ անդադ, իսկ իրա պապաները չեն կարող ինձ վախացնել։ Ուրեմն մարզային վարչության պետը ազգային անվտանգության ծառայության սև ազգակցական կապի մեջ է քաղաքապետի ԿՊ-ական ԺՊ-ի հետ։ Սա անթույլատրելի է։ Ընտրարշավի հենց սկզբից եմ ասել, որ եթե իշխանությունները ուզում են նորմալ ընտրություններ անցկացնել, այդ մարդու լիազորությունները ժամանակավորապես պետք է կասեցնեին։ Եվ վերջապես երրորդ, հենց ընտրարշավը սկսվեց քարոզարշավը, զգալով, որ իրենք ակնհայտորեն պարտվում են, սկսեցին կեղծ ինչ-որ անցատուղթ հիշել մեր թեկնածու Արտյոմ Ղարաղազարյանի մասով։ Մի դատարկ անամոթ հակաքարոզչություն։ Սկսեցին հիշել, որ ընդդիմադիր են մյուս թեկնածուն վարորդական իրավունքի հետ կապված խնդիր ունի։ Սկսեցին հիշել, որ երրորդ հեսա մտան խոզարկությունների, չորրորդի մոտ ուրիշ բան։ Ես ուզում եմ առիթ օգտագործելով, քանի որ ուղիղ հեռարձակվում է մեր միջոցառումը, դիմել Նիկոլ Փաշինյանին ու ասել հետևյալը. Նիկոլ, դու պարտված ես, հաշտվիր այդ մտքի հետ։ Այդ ձետ էլ ասում էի։ Արդեն ես դալիճի մթնոլորտը հուշում է, որ Գյումրիից սկսվելու է մի պրոցես, որը քաղաքացիական պայմանագրին տանելու է պատմության աղբանոց։ Հիմա ես խոսափողը փոխանցում եմ մեր նախընտրական շտաբի ղեկավար համակարգող Ռոստամ Պետրոսյանին։